ոստիկանության զորքերը կոչված են Հայաստանի Հանրապետության ներսում բռնության որևէ դրսևորում կանխարգելելու համար եւ ոստիկանության զորքերը ուղարկելով հայրենիքի սահմանները պաշտպանելու մենք արտահայտում ենք մեր պատկերացումը Հայաստանի Հանրապետության ներքին հարաբերությունների մասին, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի բռնությունի ձերծ հարություն, մի հարություն, որտեղ տեղ չունեն բռնություններով հարցեր լուծելու որևէ մտայնություն, որևէ փորձ, որևէ քարոշչություն։ Եվ այս պատկերացումը մենք ամեն օր հետևողական աշխատանքով կյանքի ենք կոչում եւ կյանքի ենք կոչելու։ Բայց այս դեպքում էլ կարծես Հայաստանի Հանրապետությունում սիրո եւ համերաշխության մթնոլորտ ձևավորելու մեր անմնացորդ ձգտմանը, մեր անմնացորդ ձգտումը ոմանք կարծես փորձեն անում մեկնաբանել որպես թուլություն։ Եվ այսօր այստեղ ուզում եմ հստակ հայտարարել, որ որևէ մեկի մոտ կասկած չառաջանա, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը երկչոտության որևէ դրսևորում կունենա կամ կամքի որևէ պակաս կունենա Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգը, քաղաքացիների իրավունքը, ինքնիշխանությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատությունը, ժողովրդավարությունը պաշտպանելու գործում։ Մեր կամքը չի սասանվի եւ մեր ձեռքը չի դողա բոլոր նրանց հետ հարաբերություններում, ովքեր կփորձեն Հայաստանի Հանրապետությունում վերածնել բռնության քարոշչությունը եւ բռնության գործելակերպը։ Մեր ձեռքը չի դողա, մեր կամքը չի սասանվի։ Մենք նույն պատկերացումը ունենք նաեւ մեր արտաքին սահմանների, Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգության պաշտպանության առումով։ Մենք կողմնակից ենք մեր տարածաշրջանում տևական եւ կայուն խաղաղություն հաստատելու գործում։ Բայց եթե կլինեն ուժեր, որ մեր այս մղումը կփորձեն մեկնաբանել որպես թուլության դրսևորում, ահա այդ բոլոր ուժերը կստանան մեր հավաքական կամքի, մեր հավաքական ուժի վճռական հարվածը, վճռական հակահարվածը։ Եվ այդ հակահարվածը կհեղինակեն նաև ոստիկանության զորքերի այն ծառայողները, ովքեր այսօր ամուր կանգնած են Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի անվտանգության և խաղաղության պաշտպանության դիրքերում։